մի կարևոր փնտրի, թե մեր երկրում ինչ աջակցություն է տրվում նրանց, ովքեր այս կամ այն երևույթից ունեն կախվածություն եւ վերջապես հարազատները, մտերիմները ինչպիսի աջակցություն պետք է ցույց տան նման մարդկանց, որպեսզի վերջիններս կարողանան դուրս գալ տվյալ իրավիճակից։ Նախ առաջինը ինչ վերաբերում է կախվածությունը, հա, մենք բոլորս կարծես թե ընդունված է ասել հոգեբանական կախվածություն ու չգիտես ինչի դրանից մեզ մոտ առաջին ասոցիացիաները լինում են հոգեբանական խնդիրներ, խնդիրներ, դա բնական է իհարկե հիմքն է, որովհետև կախվածության հիմքը նույնիսկ դա հաստատում են ֆիզիոլոգները, բժիշկները, որ կարող է լինել շատ լուրջ հոգեբանական հիմքեր դրա առում։ Մյուսը կարող է այդպես բաժանենք, ինչ է կախվածությունը, կարող է լինել հոգեբանական կախվածություն, կարող է լինել հուզական կախվածություն, կարող է լինել քիմիական կախվածություն։ Այսպես, քիմիական կախվածություն, երբ որ ասում ենք, դա նկատվել են տերմինոլոգիայի մեջ, դա թմրանյութեր, ոգելիչ խմիչքներ եւ այլն այս կարգի։ Այստեղ ես կուզեի ավելի շատ խոսեի, ինձ թվում է բոլորիս էլ դա այսօր ավելի շատ հուզում ու հետաքրքիր է, խոսենք հուզական կախվածության մասին, որը ամենաառաջին գործոնը դա աշխատանքն է, կախվածություն աշխատանքից։ Երբ որ մենք սկսում ենք հոգեվորվածության մեջ այսպես գործոն կա, սկսում ենք աշխատել, ընկնում ենք այդ ամենի հունի մեջ, նույնիսկ արդեն այնքան մեր օրգանիզմը, մեր հուզական վիճակը, մեր հոգեբանական վիճակը հարմարվում է նրան, որ նույնիսկ այն ամենը, ինչ որ մեզ դուր չի գալիս, դա չենք զգում, ու դառնում ենք աշխատանքի գերի։ Դա ընդունված տարբերակ է, նույնիսկ կա տերմին, դա գոլիա, այսպես, հա, աշխատանքամոլություն, որը մարդիկ իրենց հուզական խնդիրները ցանկանում են լուծել ներբեռնվելով աշխատանքի մեջ։ Ասեմ, որպես մասնագետ, այս պարագայում աշխատունակությունը կարող է ակտիվանալ, բայց արդյունավետությունը աշխատանքի նվազել։ Դա շատ հետաքրքիր պարադոքս կա։ Մյուսը հուզական կախվածության մեջ կարող է լինել, ասենք, դա կապվածությունը կրոնական ինչ-որ խնդիրների, կարող է լինել ինչ-որ մի անձի անհատի, որի վերաբերմունքը, ասենք, այսպես, առանց դրա ռեֆերենտային խումբ է քեզ համար, էտալոնային կերպար է քեզ համար, ու դու չես կարողանում առանց նրա գոյություն ունենալ։ Դա էլ այդպես։ Մյուս տեսակը արդեն սոցիալական կախվածությունն է, երբ որ իրավիճակին այսպես հունով գնում ես, առանց որոշակի ինչ-որ մի կարծես դու ընկնում ես այսպես ասեմ ապատիկ վիճակի մեջ ու այդ հունով գնում ես, ոչինչ ուզել չես փոխում, այսինքն դու կախված ես սոցիալական այդ կարգավիճակից։ Ինչպես կարող է անձը իրեն օգնել, իհարկե այստեղ ոչ թե մասնագիտության գովազդ կամ ինչ-որ բան, առաջին հերթին օգնությունը պետք է լինի հոգեբանական աջակցություն, որովհետև ցանկացած պարագայում նրա հիմքում հոգեբանական խնդիրն է, կորիզը հոգեբանական է, ու խթանիչն էլ պետք է լինի հոգեբանական, որպեսզի անհատը կարողանա դուրս գա այդ վիճակից։ Ինչ են անում, դա կարող է լինել զրույց քննարկումներ, դա կարող է լինել անհատական հոգեբանական աշխատանք, ինչպես կդասավորվի, ասենք, աշխատանքը, իսկ դա նաև այն աշխատանքը կարող ենք տանել նաև հարազատների հետ, որովհետև շատ հաճախ շրջապատը, որտեղ նա մնում է, այդ միջավայրը, սոցիումը, որտեղ անհատը ապրում է, կարող են ավելի այսպես խթանել, որպեսզի նա մնա այդ կախված վիճակի մեջ։ Շատ հաճախ հոգեբաններն ասում են, դա այսպես իր համար ստեղծված կոմֆորտ վիճակ է, իր համար իսկապես դա դրական վիճակ է, ու անհատը մնում է դրա մեջ։ Հարազատը կարող է նեցուկ լինել, բայց այստեղ առաջին նեցուկը եւ աջակից իհարկե մասնագետն է։ Նույնիսկ այս խնդիրներին անդրադարձել է Ֆրեյդը, նա գտնում էր, որ կախվածությունը չի կարող լինել միայն անձի գերեսի, այսպես ասենք, բողոք, ընդվզում, կախվածությունը կարող է լինել նաև այդ բողոքը, ընդվզումը հենց սեփական իր անձի, անհատի մտքերի, այսպես ասեմ, հատեմ, ու արդյունքում նա բերում էր Դոստոևսկու օրինակը, որ նա հենց իր այսպես թաքուն մտքերում ենթագիտակցական երևակայության մեջ իր կերպարի հետ կապված նա խաղամոլ էր։ Դա բացատրությունը կա հոգեբաններում, ուղղակի ժամանակը դրա չկա, այս պահին այսպես ավելի կոնկրետ երևի հարցերի պատասխանելը ավելի ճիշտ կլինի, ավելին ասեմ, այսօր ավելացել է կախվածություն, սոցիալական կախվածությունների թիվը, եթե առաջ միայն դա կարող է լինել, ասենք, որոշակի առումով այսպես չոր կախվածություն, գրականություն է, գիրք է, մարդ է, անհատ է, հիմա ավելացել է ինտերնետ, ավելացել է
բջջային հեռախոսները, սմարթֆոնները, չգիտեմ, լիքը այսպես ավելացել են դրանք ու այստեղ շատ կարևոր է, որպեսզի անհատը, ասեմ դա առաջին աջակցությունը որպես մասնագետ, պատանեկան տարիքում պետք է կարողանալ անձի մեջ ձևավորել կանգ առնելու վարքականոնը, եթե դա այսպես բեկումնային տարիքն է յուրաքանչյուրիս կյանքում, եթե տարիքում կարողանանք ճիշտ դնել կանգ առի այսպես վարքականոնը, ապա մենք հավատացեք, հետաքրքրությունները ընդհանրապես կարող են տանել ինչ-որ այսպես որոշակի վարքի շեղումների, բայց երբ որ ներքուստ կա քո բնավորության մեջ ձևավորված այդ կանոնը կանգ առնելու, ապա դու կարող ես ցանկացած պարագայում կանգ առնել, փորձել, բայց կանգ առնել։ Այդ վարքականոնից մի քանի օրինակ կբերեք, օրինակ ինչ վարքականոնների մասին։ Ասեմ այսպես, դա ուրեմն դա բնավորության գիծ է, որ պիտի ձևավորվի ու դառնում է քո այսպես ասեմ, վարքի դրսևորման ձև։ Առաջինը, եթե այսպես հետ նայենք, դրա արմատները այդ վարքականոնները մշակելու գնում են դեպի դեռ վաղ մանկություն։ Եթե երեխան ունենում է իր կյանքում գոնե 2 տաբուի, այսպես ասենք, երկու, այսինքն արգելքի օրինակը իր այսպես դասյարակման մեջ, ապա արդյունքում ստացվում է, որ կամաց ինքը հասկանում է, որ կան խնդիրներ, որոնք կարելի է փորձել, տեսնել, զգալ, նկատել, բայց պետք է ժամանակին կանգ առնել։ Դրանք խաղերի միջոցով են անում, դրանք արվում է գեղարվեստական գրականության միջոցով, դրանք արվում են որոշակի էտալոնային, ռեֆերենտային հերոսների կողմով, դրանք անում են անուղղակի կերպով ծնողները ընտանիքում։ Ես բազմիցս այդ օրինակը վերել եմ, եկեք հիշենք, մենք ասում ենք մեր երեխաներին, ստել չի կարելի, բայց հեռախոսը զանգում է, ասում է, ասեք տանը չէ, վերջ։ Երեխան հասկացավ, որ մեծը, եթե այդ ամենի մասին խոսում է, բայց եկեք տեսեք, ինքը նաև ստեց։ Ուրեմն կարելի է, ուրեմն կանցնի դա։ Այսինքն մեր անուղղակի վարքը նաև այդ վարքականոնների ձևավորման առաջին գործոնն է, որտեղ յուրաքանչյուրս մեր արմատները հոգեբանական կայունությունը, որպեսզի չընկնենք կախվածության մեջ, ստանում ենք ընտանիքից։ Հետո արդեն գալիս է ինքնադաստիարակությունը, ինքնադաստիարակությանը զուգահեռ արդեն սկսում է ինքնակրթությունը եւ ընդհանրապես սոցիալական քո դիրքը, սոցիալական քո կարգավիճակը, այդ ամենը բերում է ձևավորված անձտեսակի, որը կարող է կախվածության ոչ մի խնդիր չունենալ։ Տիկին Բաբալյան